Քիչ վարկանշային գործակալությունը Հայաստանի և Ադրբեջանի միջև լայնամասշտաբ ռազմական էսկալացիա չի ակնկալում, ինչի մասին ասում է ԵրՊԻ տնտեսական զարգացման վերաբերյալ նրանց կանխատեսումներում։ Երկու երկրների միջև խաղաղության պայմանագրի կնքումը գնահատվում է որպես բարդ գործընթաց, հաշվի առնելով Ադրբեջանի պահանջները Հայաստանի նկատմամբ։ Սակայն գործակալության բազային սցենարում Հայաստանի և Ադրբեջանի միջև լայնամասշտաբ ռազմական էսկալացիա չի սպասվում, նույնիսկ հաշվի առնելով, որ ադրբեջանական զորքերը դեռևս մնում են Հայաստանի տարածքի առանձին հատվածներում և երկու երկրների միջև ժամանակ առ ժամանակ փոխհրաձգություններ են տեղի ունենում։